Ուզում էի մանրամասնեք նախ ինչ վարույթի շրջանակում է, ինչու հենց Գոհար Ղումաշյանը, դուք ինչով եք պայմանավորում։ Հարգելիներս, նախ շնորհակալ եմ, որ արագ արձագանքեցիք եւ այստեղ եք ներկա գտնվում։ Ընդամենը հենց մեր գործընկերուհու միջոցով տեղեկություն ստացանք, որ հակակոռուպցիոն կոմիտեից տեղեկացրել են, որ բարեգործության արգելքի հիմքով են հրավիրել այս պայծության բերման ենթարկել մեր գործընկերուհուն։ Նախ առաջին հերթին ակնհայտ է, հա, որ այստեղ իրավական գործընթացի հետ բնավ գործ չեն կարող ունենալ, ասեմ ավելին, հա, այն դրվագները, որ հայտարարում մեզ հետ կապում են, բոլորի հետ կապված իրավական այնպիսի բացահայտում զարգացումներ են եղել, նախաքննության արգելքով պայմանավորված շատ գործընթացների հետ կապված չեն կարող անդրադառնանք, բայց մի պնդում կարող եմ անել, սա մեր հաջողված հանրահավաքի հետևանքներն է։ Դուք տեսաք, հա, մեր հանրային աջակցությունը, բազմահազարանոց հանրահավաքը, ու ակնհայտ էր, որ որոշակի հետևանքներ պետք է ունենա, այդ հերթական ջղաձգումների դրսևորումներն են։ Ուզում եմ անպայման ընդգծել, որ գործընկերուհիս ունի մանկահասակ երեխա նորածին, որը ու իր ֆիզիկական ներկայությունը բալիկի մոտ անպարտադիր ներկա անհրաժեշտ է, ու նաև մեր հսկայական թիմից հենց իր թիրախավորումը հնարավոր է հենց դրանով էլ պայմանավորված է, որպեսզի ես հիմա շատ էմոցիոնալ եմ, շատ ցավալի եմ տանում, որովհետև այո, հենց իր բերման ենթարկելու, հենց իր հիմա տեսնենք զարգացումները, հա, արդյոք խափանման միջոցներ, միջնորդությունը ինչպիսի կլինի, գիտեք, որպես կանոն քաղաքական հետապնդումներում ամենածանր խափանման միջոցին են դիմում։ Ես մենք ականատես ենք լինում զուգահեռ իրականություն մեր պատանի Դավիթին, հա, այդ երեխա պատանուն ակնհայտ անհամատեղելիությամբ խափանման միջոցի հետ հերիք չի միջնորդությունը բավարարվեց, կալանք կիրառեցին, մի հատ էլ երեք բերման ենթարկեցին, այնպես որ հենց սրա դեմ է մեր պայքարը, հա, որ ի վերջո իրավունքը գերակայ ու մեր պետությունում մանկահասակ երեխաների մայրերը եւ պատանի աղոթող երիտասարդները նման հետապնդումների չենթարկվեն։ Տիկին Մերոյան, կոնկրետ որտեղից են տարել, դուք տեղյակ եք, Այո, մեր գրած, ոչ, մեր ես իր հետ եմ։ Քանի հոգի են, կնկարագրեք ինչ իրավիճակ է, քանի հոգի են նստած։ Մայա ջան, մի րոպե։ էլ մարդ կա, ես էլ էի ուզում։ Բարի։ Հարգելիներս, մեր գրասենյակում ենք գտնվում, ասեմ, հա, կուսակցական գործունեությամբ պայմանավորված, գիտեք, Գոհար Ղումաշյանը անգամ մեր ըստ էության պատգամավորության թեկնածու չի հանդիսանում, առօրեական հանդիպում էր եւ հանդիպման ընթացքում տեղեկացանք, որ մոտեցել են եւ հրավիրում են, ու ակնհայտ, ճիշտն ասած, ակնհայտ չէր, շատ անսպասելի էր բոլորիս համար, կարծես ֆիզիկապես 3-4 հոգով էին, հա, 3-4 հոգով հրավիրեցին, անգամ այն հանգամանքը հաստատ Տիկին Ղումաշյանը չէր խուսանավելու, հա, ներկայանալուց։ Այդ գործընթացը միայն, որ գալիս են մի քանի հոգով, անսպասելի, ցերեկով, կարող են ընդամենը ծանուցագիր ուղարկել, անգամ ծանուցագիր էլ չէ, հա, որ հեռախստազանգով իրազեկեն, անպայման մենք երևի նկատել եք, որևէ կերպով չենք խուսանավում համագործակցելուց իրավապահ մարմինների հետ, առավել եւս օրենքի շրջանակներում մնալու հանգամանքից Տիկին Ղումաշյանը կներկանար։ Այդ գործընթացը արդեն իսկ այդ քաղաքական պրոցեսի ու քաղաքական հետապնդման դրվագ է, հա։ Փաստաբանը ով է, Տիկին Մելոյան։ Ձեզ համար ներողություն, որովհետև բարեգործության այդ արգելքի հետ կապված ուսանողների հետ իրականացված գործունեության մասին դեռևս ամիսներ առաջ նախաքննական մարմինը ըստ էության ազդակ ուղարկել էր։ Սա ձեզ համար նորություն է։ Հարգելիս, նախաքննական մարմինը ազդակ չէր ուղարկել, ասեմ ավելին, ես համոզված եմ, որ այդ տեսանյութը չի լինելու դրվագը, հիմքը այս գործընթացի Տիկին Ղումաշյանի նկատմամբ, որովհետև այդ տեսանյութում ընդհանրապես բացահայտ կերպով հանցակազմի առկայություն բացակայում էր, որովհետև Տիկին Ղումաշյանը տեսանյութում խոսել է արդեն իսկ դեկտեմբեր ամսին հրավիրված բարեգործության վերաբերյալ եւ խոսել է, որ ժամանակավորապես առկախվում է, որովհետեւ իրապես հազարավոր ուսանողներ դիմել էին ու հենց թիրախը ուսանողներն են, բայց ինչ անենք, հա, հատուկ մեր նպատակով Փետրվարի, մարտի նախանշվող հրամանագիրը նախագահի, որով պետքա նշանակվեր ընտրության օրը, ու որպես կանոն դա մշտապես եղել է վերջնաժամկետին, պետքա մարտի 4 կամ 5 լիներ, ըստ տեսաիրավական պրակտիկայի, նշանակվեց մեկ ամիս առաջ, իսկ հարցական չի, ինչի, հա, հարցական հա, տեսեք, Ժորժ ջան, այս պահի դրությամբ Վահե Միսակյանն է ներգրաված, բայց մեր կարող է ընդլայնվի փաստաբանական կազմը, նոր գործընկերներ ներգրավեն, եւ լրացուցիչ տեղեկատվություն կտանք, մենք էլ սենց սրտատրոփ սպասում ենք։ Ես կրկին եմ ասում, ես լիահույս եմ, որ այս շենքի ներսում գտնվող մեր գործ, չնայած ասում եմ, ես միշտ անհույս լավատես եմ, գալիս ասում ենք, հա, ամեն անգամ լիահույս ենք դատավորը հաշվի կառնի հանգամանքները, լիահույս ենք հաշվի կառնեն մանկահասակ երեխայի առկայությունը մի քանի ամսեկան, ասեմ ավելին, այդ նույն ձեր կողմից հիշատակած տեսանյութի հետ կապված մենք մի քիչ շատ պարկեշտ ենք, էլի, երևի այս քաղաքական գործընթացների հետ կապված։ Այդ օրը իմ գործընկերուհին ոչ թե իրավապահ մարմինների կողմից թիրախավորվեց, այլ իշխանամետ լրատվամիջոցների կողմից թիրախավորվեց ու իր մոտ ըստ էության վաղաժամ ծննդաբերություն եղավ այդ սթրեսից, որովհետև հենց այդ նույն գիշեր ծննդաբերել է։ Հոգեբանական ապրումներն էին։ Իհարկե, հղի կնոջը դնում են, ով ընդհանրապես իրավունքի հետ խնդիր չունեցող տեսանյութ է հրապարակում, իսկ իրապես տեսանյութը որևէ կերպ հանցակազմի հետ աղերս չէր կարող ունենալ, ու բոլորով սկսում են շրջանառել այդ իրանց առնչելի արբանյակ մեդիաներով, դեղին մեդիաներով, որ հանցակազմը կալանավորը եւ այլն, այդ սթրեսից հենց այդ գիշերը կարող եք դուք պարզաբանել, օրով հստակ կա, հա։ Քանի երեխա ունի Ղումաշյանը։ 3 անչափահաս երեխա։ 3 անչափահաս, մեկը կրծքով կերակրվում։